David Beck-ի հիմնանորոգված մանկապարտեզի դուրը դեռ հյուրերի առաջ են բացում սաներին, կընդունեն մի քանի օրից, երբ ամբողջությամբ կահավորում նաբարտեն պակաս գույքը ճանապարհին է։ Ջերմությունը նախկինում օրինակ վառարանով փայտով էր, ջերմություն դա հարմար չէր, իսկ հիմա ավելի հարմար է, բոլոր սենյակները ջերմություն են, երեխաների համար մշտապես տաք ջուր է լինելու։ Գույքը ստացել սեպտեմբերի 1-ին էլ հանդիսավոր բացումն արդեն արել են Կապանի հիմնանորոգված թիվ 8 նախնական ուսումնական հաստատությունում։ Գործը գլուխ են բերել պետություն համայնք գործակցությամբ սուբվենցիոն ծրագրով։ 1960-ականներին կառուցված շենքի միայն արտաքին տեսքն են պահել, շրջակայքում ու ներսում ձևափոխել են գրեթե ամեն ինչ։ Դահլիճը որպեսի մեծանար, տնօրենի առանձնասենյակը եւ նախամուտքը տեղափոխվել է այլտեղ։ Որպեսի բոլոր խմբասենյակներում լինեն խոհանոցային հատվածներ, այդպիսի ձևափոխություններ է կատարվել։ Անցած տարում Կապան խոշորացված համայնքում սուբվենցիոն գործիքով ընդհանուր առմամբ նորոգվել է 3 մանկապարտեզ։ Բյուջեն գերազանցումը 227 միլիոն դրամը, 147 միլիոնը եղել է պետության մասնաբաժինը։ Գրեթե նույնքան էլ հատկացվել է համայնքային հասարակական այլ շենքերի նորոգման համար։ Օրինակ Կապանի, այսպես ասած, ԶԱԿՍ-ի շենքում շինաշխատանքները գրեթե ավարտված են։ Պատերը լրիվ խոնավություն էր քաշել, եւ ինքը տեսքը լրիվ շենքը հնացել, տեսքը փոխել է։ Փոխվեց տանիքը ամբողջությամբ եւ փայտանյութը եւ ցինկապատի թեղը, նույնիսկ գույները, եթե նայում եք, ձգտում ենք այդ գույները համապատասխանելու շենքին։ Նոր տեսքով է ներկայանում նաև Կապանի արվեստի թանգարանը, ներքին հարդարման աշխատանքների զատ լուծել են օդափոխության հարցը։ Լուսավորություն, խոնավություն, ջերմաստիճան, ամեն ինչ ավտոմատացված է։ Հիմա արդեն հանգիստ են, ցուցանմուշները ապահով են, չեն խոնանա։ Խնդիրը գիտեք որն է, որ ղափանցին վեր չկենա գնա Երևան ծանոթաշ ժամանակից արվեստի հետ։ Տեղը մի ծանոթանում, գալիս են լեկցիաներ են կարդում, վիդեոարտեր են անում, հետագի ծրագրեր են անում։ Սուբվենցիայով Կապանում փոխել են 30-ից ավելի բազմաբնակարան շենքերի տանիքներ, բարեկարգել են ճանապարհներ, բակային տարածքներ, մայթեր։ Խոշորացված համայնքի համար օրակարգային անելիքներից սահմանամերձ դարձած բնակավայրերի խնդիրներն էլ առաջնային են։ Խորհրդային միջանորոգ, հերթովքի մկլաճյուրը բերում, ծանում ամաները, կուժերը, բիդրոները ծնում, լցնում բերում։ Տարիների խնդիրը լուծել են 200 տոննայանոց բաշխիչ ջրամբար ու քլորակայան կառուցելով։ Հենց գյուղի վերջին մի քանի տներում էլ ջրաչափերը տեղադրեն, կանցնեն մշտական ջրամատակարարման։ 24 ժամ ջուր կունենան։ Ուժանիսից է գալիս այդ ջուրը։ Պոմպերով արդեն գալիս է լցվում մեր բաշխիչ ջրամբարի մեջ ու այնտեղից արդեն տնային տնտեսություններին։ Խմելու ջրի հարցը նաև ագրակ բնակավայրում են լուծել։ Հիմա արդեն կարող են լեռներից եկող բնական աղբյուրի ջուրը կուտակել ու օգտագործել ըստ պահանջի։ 5 տրուբեկով կորստ քանի որ մեծ էր, ավելի քիչ ջուր էր էլի հասնում։ Առանց այս բասեինի գլխավոր բաժանն արարի մտնում, տեղից արդեն սկսում բաժանը, դե հիմա արդեն ավելի բանալի է սա։ Անբարվելու է այստեղ, ավելի հեշտ, ավելի արդյունավետ։ Այս տարի միջգերատեսչական հանձնաժողովը Կապանի 5 սուբվենցիոն ծրագիր արդեն հաստատել է։ Պետությունն ու համայնքը միասին պատրաստ են ներդնել 2 միլիարդ դրամից ավելի։